Շնորհակալություն հարգելի Զորաբյան, հարգելի պատգամավորներ, հարգելի լրագրողներ. Զեկույցը ելույթս վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանը 2019 թվականին, ընդ որում, ինչպես Տիկինզ Զորաբյանը նշեց, ներառում է թե ամբողջ գործունեությունը, թե հատկապես նաև խոշտանգումների կանխարգելման ոլորտի աշխատանքը։ Ուզում ասել, որ կան իհարկե զեկույցը օբյեկտիվության սկզբունքին համապատասխան ունի դրական զարգացումներ արձանագրած և իհարկե խնդիրներ։ Ես մինչ կոնկրետ հարցերին անդրադառնալու ուզում եմ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը եղել է գեր ծանրաբեռնված համատած արկա ռեսուրսների թվով, և ասեմ ձեզ, օրինակ, եթե վիճակագրական համատական տվյալներ բերեմ, եթե 2015 թվականին եղել է 5000-ից մի փոքր ավել բողոք, 2016-ին նույնը, ապա 2019-ին արդեն այդ թիվը կազմել է 13140 բողոք, ընդ որում, այսինքն սա նշանակում է, որ նախորդ մի քանի տարվա համեմատ գրեթե 3 անգամ աճ կա բողոքների, ընդ որում ուզում եմ ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ սրա մեջ չեն մտնում այցերը փակ հաստատություններ, որոնք առանձին դեպքերում 10 անգամով աճել են նախորդ տարիների համեմատությամբ, այս ծանրաբեռնվածությունը չի ներառում մշտադիտարկումը, սահմանադրական դատան ներկայացվող դիմումները, հատուկ կարծիքները սահմանադրական դատան ներկայացվող, օրենսդրական ակտերի փորձաքննությունները, սեփական մեր նախաձեռնությամբ նախագծերի շակումը, որը 2016 թվականից ենք դրել, գործի ենք դրել, իրավական կրթության, այսինքն մարդու իրազեկման արշավները և վերապատրաստումները, որը գրեթե առնչվել է մեր բոլոր գործընկերներին։ Եվ ընդհանրապես ասեմ, որ այս տարի նույնպես ակնկալում ենք շեշտակի աճ և օրինակ իրավիճակով իհարկե նաև պայմանավորված, մենք ունենք օրական ենք նույնիսկ հաշվում և նախորդ տարվա նույն օրերի համեմատությամբ մենք ունենում ենք 5-ից 6 անգամ նույնիսկ աճ միայն զանգերի տեսքով։ Ուզում եմ նշել, որ 2019 թվականը առանձնացավ սկզբունքային բնույթի ձեռքբերումներով մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հաստատության հետ կապված։ Մենք այսօր մասնակցում ենք մարդու իրավունքների ոլորտում միջազգային լավագույն փորձի ձևավորմանը։ Ինքներս ենք համարվում օրինակելի նաև միջազգային փորձի տեսանկյունից։ Եվ հպարտությամբ պետք է նշեմ, որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի քարտուղարությամբ գործող միջազգային անկախ հանձնախումբը 2019 թվականին վերջնականապես վերահաստատեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի միջազգային Ա կարգավիճակը, և պետք է նշեմ, որ հանձնախմբի հրապարակված դիրքորոշման մեջ հատուկ նշում է արվում, որ կարևորագույն ձեռքբերումներից է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գործունեության օբյեկտիվ հրապարակային դիրքորոշումները զգայուն հարցերի վերաբերյալ։ Եվ սա միջազգային բարձր ճանաչում է, որովհետև այս կարգավիճակը ոչ բոլոր երկրները ունեն, այն կարգավիճակի ցածրանալը զրկում է մարդու իրավունքների հաստատությանը շատ տեղերում ելույթների հնարավորությունից, այդ թվում միավորված ազգերի կազմակերպությունում և այլն։ Աննախադեպ ակտիվացել է մեր ներգրավվածությունը միջազգային ասպարեզում, այդ թվում առաջին անգամ երբևէ միջազգային դատական ակցիաներում գործերի քննությանը մասնակցությամբ անդամակցում ենք միջազգային կառույցների բյուրոներում, կառավարման խորհուրդներում, մեր աշխատանքն արտացոլվում է այլ երկրների ու միջազգային կազմակերպությունների հեղինակավոր զեկույցներում։ Մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանի Հանրապետությունում միակ պետական հաստատությունն է, որ միաժամանակ օժտված է 3 միջազգային կոնվենցիոն մանդատով, առաջինը խոշտանգումների կանխարգելման մանդատն է, երկրորդը երեխաների իրավունքների պաշտպանությունը և հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությունը, սրանք ՄԱԿ-ի կոնվենցիաներով են հաստատված։ 2019 թվականին հրապարակվեց ամերիկյան հայտնի միջազգային հանրապետական ինստիտուտի International Republican Institute կազմակերպության հարցումները, որի համաձայն Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն ունի 63% վստահություն բնակչության շրջանում և ընդամենը 12% է կազմում այն մարդկանց թիվը, ովքեր բացասական կարծիք են ներկայացրել։ Դրանից բացի Transparency International-ի զեկույցներից վերջերս հրապարակված համաձայն ամենաչկորումպացված մարմինը հասարակությունում ընկալման աստիճանով առաջին տեղում մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունն է համագործակցության առումով պետական մարմինների հետ։ Մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ լիարժեք համագործակցության շրջանակ և նպաստելու համար երկրում մարդու իրավունքների համակարգի բարելավմանը։ Իհարկե, առաջնային պետք է նշեմ խորհրդարանը։ Ազգային ժողովի պատգամավորների հետ ունենք բարձր որակի համագործակցություն, հենց առաջին ապացույցը մարդու իրավունքների և հանրային հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի բոլոր պատգամավորների հետ մեր արդյունավետ աշխատանք
իրավականքն է։ Մենք դրական համագործակցության փորձ ունենք պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի հետ եւ արդեն ունենք համատեղ մշակված օրենսդրական ակտի ընդդուն, ինչը բացառիկ է միջազգային նաեւ փորձի տեսանկյունից։ Արդյունավետ աշխատանք ենք նաեւ կատարում առողջապահական հարցերի հանձնաժողովի հետ, մենք հանձնաժողովի ղեկավարի հետ պարբերաբար քննարկում ենք նաեւ բժշկական բնույթի հարցեր, հոգեբուժական հաստատություններին առնչվող եւ այլն։ Պետք է ասեմ, որ առաջին անգամ անցյալ տարի հաստատվեց հետաքրքիր խորհրդարանի պարզապես համեմատությամբ Երևանի ավականու հետ։ Օրինակ մենք այդ համագործակցությունը եղա ունենք լույս խմբակցության հետ, իրենք բարբերաբար խնդիրներ են բարձրացնում, մեր մոտ քննարկումներ են ունենում, մենք ենք իրենց խնդիրներ փոխանցում։ Իհարկե քաղաքապետարանի հետ էլ է շատ լավ, բայց դա օգնում է, այսպես կարծեք, թե ավակ Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչական, Երևանի ներկայացուցչական մարմնին նաև մեզանից ստանալ խնդիրները։ Մեզ համար կարևոր գործընկերներ են պատգամավորները, որովհետև ընդգրկված են միջազգային նաև կազմակերպություններում, օրինակ պետական իրավական հարցերի հանձնաժողովի ղեկավարը եւ ԽՎՅ-ում Հայաստանի պատվիրակության ղեկավարն են այդտեղ եւ բոլոր պատգամավորների հետ արդյունավետ քննարկումներ են ունենում ԵԱՀԿ-ում Հայաստանի պատվիրակության հետ եւ այլն։ Պետք է նշեմ նաև, որ մեր կարևոր գործընկերներից են նաև լրագրող քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, լրագրողներն ու փաստաբանները։ Սա այս աշխատանքները մեր ռազմավարական ուղղություններն են, այսպես ասած, եւ դրանց թվում է նաեւ մեր գործընկերների թվում միջազգային այսպես համագործակցությունը, որը ընդանում է գրեթե բոլոր ոլորտներում եւ իհարկե գործադիր իշխանության գործադիր մարմնի հետ ենք մենք համագործակցում, նախարարությունների եւ այլն։ Լինում են իհարկե խնդիրներ աշխատանքում, դրանք բնական են, բայց մենք դրանք անընդհատ այսպես հետևողականությամբ նաեւ նպաստում ենք, փորձում ենք նպաստել դրանց լուծմանը։ Եվ հիմա ես նշեմ արդեն կոնկրետ ավելի խնդիրները, եթե նշեմ։ Մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը ներառում է երկու հիմնարար ուղղություն՝ անհատական գանգատներով եւ համակարգային աշխատանք, այսինքն կանխարգելիչ բնույթի աշխատանք։ Եթե ընդհանուր առմամբ բնութագրենք 2019 թվականը, կարող եմ ասել, որ այն նշանավորվեց, այստեղ էլ քննարկվեց կարևոր ռազմավարությունների ընդունում։ Այդ ռազմավարությունները 2020 թվականն այդ տեսանկյունից պատասխանատու տարի է, որ պետության ընդունած ռազմավարությունները արդեն կյանքի կոչվեն եւ իրականացվեն։ Պետք է նշեմ, որ այսպես համակարգային հարցերից է, կարևորագույն հարցերից է իրազեկման պակասը, որը գրեթե համատարած բնույթ է գրում, եթե վերցնում ենք տարբեր ոլորտներով։ Սա երկու առնվազն տեսանկյունից, մարդու իրավունքների տեսանկյունից բացասական է ազդում։ Ա, եթե պետական մարմինների շրջանում է իրազեկության պակասը, դա նույնպես լինում է անգամ իրենց իրավասությունների մասով, լինում են դեպքեր, երբ այսպես պետական մարմինը չիմանալով օրենքը չի գործադրում այն, եւ հակառակը իմանալով օրենքը, օգտվելով նրանից, որ քաղաքացին չի տիրապետում օրենքին, չարաշահումներ են թույլ տալիս իրավունքների տեսանկյունից։ Եվ իհարկե սա կարևոր է նաեւ քաղաքացիների համար, որ նրանք նույնպես բոլորը իրազեկ լինեն իրենց իրավունքներին։ Ես նաև նշեմ, որ 2018 թվականին իհարկե բավականին փոփոխություններ կապվում են հենց 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին մեր երկրում տեղի ունեցած փոփոխությունների հետ։ Եվ դրանք մեր զեկույցում իհարկե ներկայացված են որպես նախատեպը չունեցող իհարկե իրադարձություններ մեր երկրի համար, որոնք զգալի փոփոխությունների, հիմնարար փոփոխությունների հանգեցրին պետության ու հասարակության կյանքում։ Քաղաքացին հնարավորություն ստացավ իր կամքի ազատ իրացման շնորհիվ ու ժողովրդավարական ճանապարհով հասնել սկզբունքային բնույթի փոփոխությունների, եւ կարևորագույն այս իրադարձությունները ակնհայտորեն բարձրացրին քաղաքացու վստահությունը հանրային իշխանության նկատմամբ, ինչն էլ փոխադարձաբար հանգեցրեց հանրային իշխանության հաշվետվողականության բարձրացմանը։ Եվ մանրամասն նաև նկարագրված է մարդու իրավունքների պաշտպանի դերը այս ողջ գործընթացում։ Ես ընդհանրապես նշեմ, որ դրանից հետո արձանագրված դրական զարգացումներից առաջինը իհարկե ընտրական իրավունքին առնչող զարգացումներն են։ Նախորդ տարիներին մենք շատ էինք արձանագրում, ես իմ զեկույցներում արձանագրում էի համակարգային բնույթի խնդիրներ, որոնք վերաբերում էին օրինակ կրթական, նախադպրոցական, հանրակրթական ուսումնական հաստատությունների ներգրավվածությանը քաղաքական գործընթացներին, անթույլատրելի ներգրավվածությանը, լրագրողների եւ դիտորդների աշխատանքների խոչընդոտները, որոնք համակարգային բնույթ էին կրում։ Դրանից բացի 2019 թվականին թեև համապետական նշանակության ընտրություններ չեն եղել, բայց այս դինամիկան դրական զարգացման պահպանվել է նաեւ այդ ժամանակ։ Մենք ունենք
Զայգուցում իհարկե տարբեր ամեն մի ոլորտում նշվում է դրական զարգացումները, կարծում եմ մեր գործընկերները դրանք կնայեն, ուսումնասիրեն, ես հիմա ավելի շատ անդրադառնամ նաև այս ոլորտի խնդիրներին։ Նախ սկսեմ սոցիալական ոլորտի խնդիրներից։ Իհարկե այս տարիներ 2018-19 հատկապես տարուն եղել են դրական տեղաշարժեր, բայց այդուհամենայնիվ կան խնդիրներ։ Մասնավորապես առաջնահերթը օրինակ արտոնյալ պայմաններով կենսաթոշակ նշանակելու խնդիրն է եւ մարդկանց դիումները մերժելուն է վերաբերում։ Այստեղ շատ ձևական մոտեցում է կիրառվում եւ ճկուն մեկնաբանություն չի կիրառվում, ընդ որում ասեմ, սա համակարգային հարց է դառնում եւ որ անընդհատ ֆորմալ մոտեցումներով են գնում եւ այդ իրավունքի գերակայության հարցը անընդհատ մնում է կարծեք թե հետեւում։ Օրինակ, կառավարության որոշմամբ սահմանված ցանկ, որտեղ նախատեսված են մասնագիտություններ, աշխատանքներ կոնկրետ, եւ մարդկանց դիումները մերժում են պատճառաբանությամբ, որ արտոնյալ պայմաններով կենսաթոշակի իրավունք տվող նրանց աշխատանքային ստաժը չի բավականացվում, քանի որ ասենք թե չեն համապատասխանում նաև տարածիորեն այդ ցանկի պահանջներին։ Եվ պետք է ասեմ, որ դրանք ես կոնկրետ օրինակներով է զեկույցում ցուցադրվում եւ իհարկե մեր գործնական մեջ չկա, որ դրանք այնպիսին են, որ կարելի է մեկնաբանությունն այնպես անել, որ քաղաքացիները չզրկվեն այդ իրավունքից։ Օրինակ, մի դեպքում ենթադրենք, նախատեսվում է քաղաքացին աշխատել է լաբորանտ, հետագայում աշխատել է որպես ուսուցիչ։ Լաբորանտի ստաժը հաշվի չի առնվում եւ հետագայում զրկվում է նաեւ այդ այսպես հնարավորությունից։ Ես նշեմ, որ համակարգային խնդիրներն առկա ներգրավում սա մասնակի կենսաթոշակի հետ կապված հարցներ, որը ես հիմա կանդրադառնամ նաեւ համակարգային խնդիրներն առկա մասնակի կենսաթոշակ նշանակելու հարցում, որոնք մնում են չլուծված։ Ինչպես նախորդ տարիներին 2019 թվականին նույնպես արձանագրվել է, որ մարդիկ կանգնում են խնդրի առաջ այն պատճառով, որ իրենց մասնակի կենսաթոշակ նշանակելը մերժվել է պատճառաբանությամբ, հենց այդ որ ձևական հիմքով ներառված չի կառավարության որոշման մեջ։ Ես նաև ուզում եմ նշել, որ համակարգային բնույթի խնդիրներից է նաև մարդկանց փաստացի աշխատած ժամանակահատվածը կենսաթոշակի իրավունք տվող աշխատանքային ստաժում չհաշվառելը։ Սա վերաբերում է բոլորային իրավիճակներին, երբ կենսաթոշակ նշանակելիս մարդիկ չեն կարողանում ներկայացնել աշխատանքային ստաժը հաստատող կամ դա ապացուցող փաստարկներ, ասենք, որովհետև աշխատել են որևէ կազմակերպությունում կամ հիմնարկում եւ այդ փաստաթղթերը չունեն, որպեսզի ապացուցեն եւ հիմնավորեն դա, եւ ճկուն մեխանիզմների, իրավունքների վերականգնման կամ պաշտպանության մեխանիզմների բացակայության պատճառով ընկնում են դատական քաշքշուկների մեջ եւ այլ ավելի մեծ խնդիրների առաջ հայտնվում։ Եվ պետք է ասեմ, որ այստեղ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կենսաթոշակային մարմինը մասնավորապես կենսաթոշակառուների համար ստեղծում է մեր կարծիքով արհեստական խոչընդոտներ այն իրավիճակներում, երբ նրանք փորձում են այս հարցը լուծել դատական կարգով։ Մասնավորապես վերջերս ներդրվել է այնպիսի պրակտիկա, երբ կենսաթոշակային մարմինը միջամտում է ընդհանուր իրավացության դատարանում հատուկ վարույթով քննվող ստաժի հաստատման գործընթացին, ներկայացնելով դիրքորոշում, դիմումն առանց քննության թողնելու կապակցությամբ իբր թե կողմերի միջև առկա է վեճ։ Այս միջամտության հետևանքով դատարաններում արդեն որոշակի ժամանակ քննվող հատուկ վարույթները թողնվում են առանց քննության։ Այնուհետև մարդը ստիպված է լինում վարչական դատավարության կարգով կենսաթոշակային մարմնի պարտավորեցնել կենսաթոշակ նշանակելիս հաշվառել իր համապատասխան աշխատանքային ստաժը եւ բավականին ժամանակ կորցնում ու դարձյալ անցնում քաշքշուկների միջով։ Այսինքն կենսաթոշակային մարմինը ձևավորել է պրակտիկա, երբ անտեսում է, որ օրենքի պահանջից ելնելով աշխատանքային ստաժը դատական կարգով հաստատելու համար կենսաթոշակառուն պետք է դիմ ներկայացնի որպես իրավաբանական նշանակություն ունեցող փաստի հաստատում։ Սա իհարկե մենք մանրամասն ունենք զեկույցում եւ կարծում ենք, որ այս պրակտիկան պետք է դադարեցվի։ Դրանից բացի սոցիալական ապահովության համակարգի խնդիրները, եթե այսպես ամփոփելու լինեմ, պետք է ասեմ, որ այս ոլորտում շարունակաբար մենք նույնիսկ հայտարարությամբ հանդես եկանք, որ ոչ պատշաճ վաճառարությունը բավականին մեծ տարածում ունի եւ շարունակաբար դրա հետևանքով խախտվում են մարդու իրավունքները։ Սա իհարկե տարիների անթույլատրելի պրակտիկայի արդյունք է, ասում եմ հատուկ նշել, այս բոլորը այնպես չի, որ 1-2 տարում է, սա տարիների
այսպես այդ քրոնիկ խնդիրներից է, որի համար պետք է երկար ժամանակահատված միգուցե փոխելու, բայց 2019-ին արձանագրված մեր խնդիրներն են։ Ընդ որում ես ասեմ ձեզ, կան նաև կողմնակի հետևանքներ, որոնք նոր առաջացած խնդիրներ են։ Օրինակ, ավելի շատ ազդեցությունը։ Ենթադրենք, նախկինում եղել է համակարգային բնույթի կոռուպցիա, որ կենսաթոշակ նշանակելու համար առաջի մի քանի ամսվա կենսաթոշակը մարդուց կենսաթոշակային մարմինը պահանջում ստանում էր, որպեսզի ինքը կենսաթոշակային այսպես այդ հարցով զբաղվի։ Հիմա այդ երևույթը վերացել է, կամ այսինքն համակարգային բնույթ չի կրում, այսպես ասեմ, բայց փոխարեն է, քանի որ իջել է նաև կենսաթոշակային մարմինների կամ տարբեր պատճառներով խնդիրներ են արձանագրվում, հատկապես օրինակ դիմումներ չվերցնելը քաղաքացիներից, որպեսզի նաև հետագայում խնդիրներ չունենան վարչարարության մեջ չմտնեն, բանավոր մերժեն, քաղաքացուց արագ ձերբազատվեն, այլ կերպ ասած, եւ այլն։ Ավելին ասեմ, որ այս նաև զեկույցում մանրամասն վերլուծվում են այն իրավիճակները, երբ սոցիալական աջակցության տրամադրման հետ կապված նաև սոցիալական այս ոլորտի մարմինները անգամ սպառնալիքներ են ընչեցնում քաղաքացիներին, վատ վերաբերմունքի են արժանացնում քաղաքացիներին, եւ նաև համակարգը այնպիսին է, որ սուբյեկտիվ գործոնը առանձին դեպքերում չափի շատ մեծ է եւ նաև հանգեցնում է պրակտիկայում չարաշահումների։ Մանրամասն կա զեկույցում շարադրված, ուզում եմ հարգելի գործընկերներ հատուկ ասել, որ այնինչ ես ասում եմ, յուրաքանչյուր այսպես հատիկ առ հատիկ կարող եմ բերել ամրապնդել օրինակներով, պրակտիկայից վերցրած, եւ մեր աշխատանքի նաեւ կարեւորությունը հենց նանում է արժեքը, որ մենք կոնկրետ պրակտիկայից ենք ելնում, այլ ոչ թե այսպես մակերեսային բնույթի դատողություններից։ Աշխատանքային իրավունքները, սա կարևորագույն իրավունքների ոլորտ է, որտեղ կան նույնպես խնդիրներ։ Առաջնահերթ խնդիրը կապված է իրազեկման պակասի եւ անկախ արտադատական ներողություն, արտադատական մարմնի բացակայության հետ։ Չկա օրենսդրության նկատմամբ վերահսկողություն իրականացնող արտադատական մարմին։ Մարդիկ ստիպված դիմում են միակ արդյունավետ եղանակը՝ դատարանն է, բայց դա էլ չակերտներում է ստացվում դատարանը արդյունավետ, որովհետեւ երկար ժամանակ մարդիկ ընկնում են քաշքշուկների մեջ, եւ հաճախ մարդը չի էլ դիմում դատարան, որովհետեւ դիմի ինչ անի, ընկնի մի հատ նորից քաշքշուկների մեջ։ Դրանից բաց ես նրանով էլ պայմանավորված նաև, որ համալադրական դատան դիմում եմ հասցեագրել եւ ողջամիտ ժամկետի խնդրի հետ կապված հարցեր եմ բարձրացել, որտեղ որ տարիներով գործերը ձգվում են, այդ դա մենակ դրանից տուժում է եւ ել ավելի մեծ վնասներ է կրում մարդը ընդհանրապես։ Եվ դատավորի համար օրինակ ոչ մի հետևանք չի առաջանում։ Ես այդ հարցը բարձրացրել եմ։ Ինչու՞ պետք է դատավորի համար ոչ մի հետևանք չառաջանա, ով ասեն կարող է տարիներով ձգել գործը օրինակ։ Աշխատանքային իրավունքների, տեսեք, քանի որ նաև Հայաստանում աշխատաշուկան այսպես փոքր է, գործատուները այնպես չի, որ աշխատատեղերը, չէ, շատ են, եւ գործատուն բացարձակ նաև առանձին դեպքերում թելադրողի դերում է հանդես գալիս եւ դրանից օգտվելով նաև չարաշահումներ է իրականացնում։ Ես ասեմ ձեզ, որ մեր տիպային այսպես եթե խախտումները ամփոփենք, դրանք են գործատուները աշխատանքից ազատվող աշխատանքների հետ վերջնահաշվարկներ չեն կատարում, աշխատավարձերից անհիմն պահումներ են կատարում, պատշաճ չեն ծանոթություններն անում, առանց աշխատողների համաձայնության գործատուները այլ աշխատանքի են նրանց փոխադրում եւ այլն։ Եվ իհարկե նորից էլ մարդիկ դատական քաշքշուկների մեջ են ընկնում եւ այլն։ Մի քանի պրակտիկայից օրինակ, այս դեպքում օրինակ պետական համակարգի աշխատողները մեզ դիմում են, իհարկե մենք զբաղվում ենք, բայց եթե օրինակ խոսքը վերաբերում է աշխատավարձի չափ, մանավանդ եթե մասնավոր ոլորտի կազմակերպությունը, մենք մարդու իրավունքների պաշտպան իրավասությունը սահմանափակ է։ Մենք ունենք առողջապահական եւ աշխատանքի տեսչություն, պետք է ասեմ, որ պատշաճ համագործակցում ենք, մենք շատ լավ համատեղ աշխատանք ունենք եւ բայց այդ մարդկանց իրավասությունը չի բավարարում, օրինակ աշխատավարձերի, հիշում եք, այս վերջում անցյալ տարի մի այդպիսի կազմակերպություն կար մասնավոր Գյումրիում, որ աշխատողների աշխատավարձերի հետ կապված դուրս խնդիրներ էր հարուցել, տիկին Լենան Ազարյանն էր նաև այդ հարցը բարձրացել ինձ կոնկրետ, եւ պետք է ասեմ, որ մենք այդպես էլ աշխատանքի առողջապահական աշխատանքի տեսչությունով, ինչքան փորձեցինք այդ հարցին անդրադառնալ պետական միջամտության հնարավորությամբ, շատ գրեթե հնարավոր չէր ոչինչ անել։ Ես ասում եմ իրավաչափ այսպես գործընթացների առումով։ Ես հիմա կանդրադառնամ կարճ առողջության պահպանման իրավունքին, ուղղակի ասեմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության այդ ոլորտի հետ կապված մենք ունենք շատ այսպես կարևոր համագործակցություն, օպերատիվ բնույթի կարելի ասել, եւ այն համակարգային խնդիրները, որ մենք, որ ես ասացի, անընդհատ աշխատանքով նաեւ մենք փորձում ենք, եւ Տիկին Բաթուրյանի հետ մենք ունենք պայմանավորվածություն, նշանակված կան համապատասխան պատասխանատուներ, օրինակ վարչության ղեկավարի մակարդակով եւ անհրաժեշտության դեպքում
դեպքում արագ մեր գործընկերներին տեղեկացնում ենք խնդիրների մասին, որ կա, եւ պետք է ասեմ, որ այդ առումով համագործակցությունը բավական արդյունավետ է։ Առողջության պահպանման հետ կապված, եթե ամփոփ կերպով ասեմ, գլխավոր խնդիրներից է բժշկական գաղտնիքի պահպանման հետ կապված հարցը, որ առանձին դեպքերում պարզապես նույնիսկ անվերահսկելի ձևով կարող է խախտվել։ Դրան կարող է ներգրաված լինել, օրինակ, բժշկի ոչ իրազեկ պատճաշ լինելու հետևանքով, շատ ներողություն, բայց լրագրողների աշխատանքի արդյունքում, քաղաքացի կողմից ինքն էլ երբ հրապարակվում, այլևս դա դառնում է հանրային սեփականության առարկա, մենք ունենք դեպքեր, քաղաքացին այսպես փոշմանում է արդեն, այսպես ասած, բայց արդեն վաղուց հրապարակված է խնդիրը։ Այսինքն իրազեկման պակասի հետ կապված հարցեր նույնպես այստեղ մենք ունենք։ Այստեղ առողջության պահպանման ոլորտում կարևորագույն հարցերից է, ես առանձին եմ սա անդրադառնալու, բուժ անձնակազմերի վարձատրության հետ կապված հարցերը, որը շատ ցածր մակարդակի վրա է գտնվում, եւ դրա պատճառով է նաեւ, որ վերապատրաստումների տարբեր հարցերում նաեւ նույնպես խնդիրներ են առաջանում։ Պաշտպան վարչարության հետ կապված անդրադարձեր կան, որոնք հարկադիր կատարման ծառայության են վերաբերում, մի ոչ մի անտեսակ պրակտիկային եւ այլն։ Գործարարության ոլորտում մեր աշխատանքի ուղղություններից է, այստեղ այս տարի անդրադարձ կա ՀԴՄ-ների կիրառության կանոնների խախտման համար տուգանքների անհամաչափության խնդրին, որովհետեւ անհատական մոտեցում չի ցուցաբերվում օրենքի պատճառով։ Մենք կառավարությանը բարձրացել ենք այս հարցը եւ պետք է նաեւ բարեփոխումների այսպես շարքում ներառվի մեր դիրքորոշմամբ, որովհետև տեսեք, երբ հարցը բարձրացվում է եւ երբ փոքր անգամ խախտման համար օրենքում կան ֆիքսված չափեր, եւ դրանից անհատական մոտեցում, այն մկրատը, օրինակ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը, քրեական օրենսգիրքը մկրատներ են, չեն ախտեսում, այսպես ասած, օրինակ ասենք, չի գիտեմ, 1000-ից 2000 դրամ տուգանք, եւ կիրառող մարմինը հնարավորություն է ունենում դրա մեջ կողմնորոշվել անհատականացնելով։ Հարկային օրենսգիրքը նման խախտումների պարագայում կոնկրետ ֆիքսված թվեր է սահմանում, եւ դա հնարավորություն չի ունենում խախտման բնույթից, հանգամանքներից կախված անհատականացնել։ Եվ իհարկե մենք ունենք հարկային մաքսային մարմինների ոլորտի հետ կապված խնդիրներ, աշխատանքների թափանցիկության բարձրացման արդյունքներ ենք նաեւ արձանագրել պետական եկամուտների կոմիտեի հետ, այսպես աշխատանքի արդյունքում։ Ես մի քանի հարցի անդրադառնամ կապված խոսքի ազատության հետ։ Մենք իհարկե խոսքի ազատության հետ երբ խոսում ենք, առաջին հարցը, որ մեր առաջ գալիս է, դա վիրավորանքը, համացանցում տիրող վիճակն է, ատելությունը եւ այլն։ Ես պետք է ասեմ, իհարկե վիճակը մտահոգիչ է եւ հատկապես ագրեսիան մեծ է, օրինակ կեղծ օկտատերերից, կեղծ խմբերից եկող տարբեր ագրեսիան։ Չկա գրեթե առողջ քննարկում որևէ հարցի վերաբերյալ։ Անկամ եթե երկու տեսակետ է քննում, գնում ես մի տեսակետի կարծիքնից, մի խմբին նայում ես, վիրավորում է, հայհոյում են, մյուս խմբին ես նայում, վիրավորում ու հայհոյում են մյուս խմբին։ Տպավորությունը կարծեք թե խմբերի մարտիկ բաժանված ինչ-որ բանի են մասնակցում։ Եվ դրա համար ես քանիցս հիմա էլ օգտվելով առիթից, դիմելով մեր քաղաքացիներին, խնդրում եմ, որպեսզի նրանք չներքաշվեն նման քննարկումների մեջ, որտեվ դա վտանգավոր է նրանով, որ կարող է իրական կյանք տեղափոխվել, եւ մենք ունեցանք այդպիսի դեպք, եթե հիշում եք, երբ այս իրադարձություններով պայմանավորված մի ծաղրող տեսանյութ էր մի քաղաքացի հրապարակել, մի կնոջ հետ կապված, եւ նրա ազգականներն էլ պայմանավորվել էին, գնացել էին դուրս ինչ-որ հաշիվ մաքրելու, բռնություն էին գործադրել։ Ես ուզում եմ ասել, որ սա շատ վտանգավոր երևույթ է։ Պատասխանատվության ենթարկելու համար կա պետություն, իրավական պետությունը դրա համար է գործում։ Այլ հարց է, որ մենք կա պետք է լինեն վերահսկողական գործիքներ, որպեսզի վերահսկեն, որ այդ չարաշահումներ չլինեն, բայց դրա համար կա պետություն, եւ այդպես կոչված այդ ինքնադատաստան եւ այլն, դրանք շատ վտանգավոր երևույթներ են, որ պետք է երբևէ թույլ չտանք մեր աշխատանքում եւ կյանքում առհասարակ։ Պետք է ասեմ, որ սա մեր դիտարկմամբ վնասում է նաեւ կամ խոչընդոտներ է առաջացնում լրագրողների աշխատանքին, համար, որովհետև հաճախ լրագրողների նույնացնում են, օրինակ, հարցազրույց այն մարդու հետ, ումից լրագրողը կարող է հարցազրույց վերցնել եւ թիրախավորել լրագրողը։ Սա նույնպես խնդիր է, բայց եւ այնպես մենք մեր լրագրող գործընկերներին միշտ կոչ ենք անում, խնդրում, որպեսզի վերնագրերի հարցում, այսպես նյութը շարադրելու հարցում այնպես մոտենան, որպեսզի պատասխանատու լրագրության սկզբունքներին համապատասխան դրանք չգեներացնեն լրացիչ այսպես նման քննարկումներ, ավելին եվրոպական դատանի նախադեպային իրավունքի համաձայն լրատվամիջոցի պատասխանատվությունն է անհապաղ հեռացնել այդ մեկնաբանությունները։ Ցավոք սրտի մենք ունենք շատ դեպքեր, երբ չեն հեռացվում մեկնաբանությունները, որը նորից նպաստում է այդ մթնոլորտի ավելացմանը։ Ես ասեմ ձեզ, որ զեկույցում
նաև մանրամասն ներկայացվում է հատուկ կոնկրետ լրատվամիջոցների հետ կապված խնդիրներ, օրինակ Երևան Today, օրինակ Ժողովուրդ թերթի հետ կապված, օրինակ Հայելի ակումբի եւ այլն, եւ դրանք ներկայացված են նաև լրագրողի տեսանկյունից չափանիշներ ամրագրելու առումով։ Ես կարող եմ հետևությունս կարճ ասեմ, լրագրողի աշխատանքի հետ կապված կան որոշակի կարծրատիպեր, թե լրագրողը խոչընդոտում է օրինակ ինչ որ մարմնի աշխատանքը։ Ես կարծում եմ դա այո, ընդհանրապես կարծրատիպ է, որովհետև պետք է իմանալ լրագրողի հետ կամ նույն ճիշտ աշխատելու, այսպես, սկզբունք որ թե գրել եւ ելնել այն կանխավարկածից, որ լրագրողը օգնում է աշխատանքին եւ ամենակարևորը, ես ինքս իմ գործնական մեջ առաջնորդվում եմ լրագրողի լրագրողի օրինավորության եւ բարեխղճության կանխավարկածով։ Սա կարծում եմ կարևոր արձանագրում է։ Եվ իհարկե փաստաբանների աշխատանքի հարցը նույնպես կարևոր է, եւ մենք ունենք այստեղ խնդիրներ, երբ նույնացվում է փաստաբանը վստահորդի հետ եւ նույն, այսպես ալիքը նաեւ գնում է այդ ուղությամբ։ Պետք է ասեմ, հավաքների ազատության հետ կապված մենք իհարկե ունենք դրական ձեռբերումներ եւ 2018 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունները հենց դրա մասն էին վկայում, բայց ցավոք սրտի այս ամբողջ ընթացքը ցույց է տալիս եւ անցյալ տարվա օրինակ Իջևանի հետ կապված դեպքերը, Բաղրամյան փողոցի հետ կապված դեպքերը նորից էլի ցույց տվեցին համակարգային բնույթի խնդիրը, օրինակ ոստիկանության բերման ենթարկելու կամ գործողությունների հետ կապված։ Մասնավորապես մեր երկրում շարունակում է համակարգային առումով չլուծված մնալ բերման ենթարկելու մեխանիզմը հավաքների փողոցից, երբ մարդուն վերցնում տանում են։ Մենք այդպես էլ չունենք հստակ, այսպես, կիրառություն, թե ինչն է ազատությունի զրկել։ Հիմա վերջացնեմ Տիկին Զորաբյան։ Հա, հիմա վերջացնեմ։ Եվ մենք պետք է հստակ իմանանք, որ ազատությունից, որ ոստիկանը մոտենում է մարդուն, ինքը պետք է սպառիչ ներկայացնի ու կոնկրետ, թե ինչի համար է ազատությունից զրկում, որովհետև եւ չեն կարող ասենք, մենք պրակտիկայում ունենում ենք դեպքեր, հրապարակային հայտարարության վրա է հղում արվում եւ այլն, դա սխալ է։ Ազատությունից զրկելը միշտ կոնկրետ է եւ սկսվում է այն պահից, երբ ոստիկանը մոտենում է մարդուն ու մարդը այլևս չի կարողանում հեռանալ իր սեփական կամքով եւ ստիպված է հետեւել, ինչպես ընդունված է ասել, ոստիկանի կամքին։ Ես ասեմ ձեզ, որ իհարկե զեկուցում շատ մանրամասը նշված են քրեական արդարադատության համակարգի մի շարք խնդիրներ։ Նախ քրեական արդարադատության ես մի շատ սկզբունքային հարց եմ արդեն սկսելու առաջ քաշել, որ քրեական արդարադատության համակարգում նախաքննության այսքան մեծ ծանրությունը պետք է փոքրացվի։ Իհարկե դրա առաջնահերթ քայլը կլինի նոր քրեական դատավարության օրենսգրքի նախագծի ընդունումը, որովհետև մենք ինչ ենք արել։ Մենք խորհրդային ժամանակներից սկսած ունենք մեծագույն ծանրության կենտրոն նախաքննության ժամանակ ամբողջ ռեսուրսները կենտրոնացել ենք այդտեղ, եւ դատական քննության փուլերը ընդամենը մի փոքր այսպես համեմատած նախաքննության ոչ այդքան մեծ ծանրություն ենք դրել, եւ հետո ասում ենք, թե եւ ավելին ասեմ, հենց սրա պատճառով է, որ ռիսկը շատ մեծ է մարդու իրավունքների խախտումների։ Դրա համար ես կարծում եմ, ծանրությունը պետք է տեղափոխել դատական փուլեր, պետք է փոքրացնել նախաքննության այսքան մեծ ծավալը, դա ավելի մեծ ռիսկեր է պարունակում։ Մյուսը ասեմ արագ, որ ուսան կանխավարկածի հետ կապված եւ նախաքննության տվյալների հրապարակման այսպես կապի հետ կապված խնդիրներ են առաջացել։ Օրինակ, նախաքննության մարմինը իրավունք ունի հրապարակել տվյալներ, չէ՞, նախաքննության։ Եվ դա նորմալ է, եւ դա ճիշտ է, պետք է հրապարակի, որտեղ դա նաեւ հաշվետվության շրջանակում է։ Բայց մենք ունենք բողոքներ եւ դիրավիճակը նաեւ վկայում է, որ փաստաբանները նաեւ բողոքներով նշում են, որ կան դեպքեր, երբ նախաքննության մարմինը հրապարակում է այնքան տվյալ, ինքան ինչքան իրեն է անհրաժեշտ, եւ այն եղանակով, որով անմեղության կանխավարկած կարող է խախտվել եւ Եվ ընդհանրապես, օրինակ, մենք ունենք դեպքեր, երբ ցած մեծ տեքստ է նկարագրվում, վերջում էլ փոքր ծանոթություն է գրվում ամեղության կանխավարկածի։ Ես կարծում եմ, դա ճիշտ չէ, դա խախտում է ամեղության կանխավարկածի իրավունքը, որովհետև գիտեք, եթե մի հայտարարությունով մարդու, օրինակ, մեղքի վերաբերյալ ենթադրենք, ստեղծվեն տպավորություններ կանխակալ, ապա հետագայում հետ բերելը մի քանի անգամ ավելի դժվար է, կամ եթե հնարավոր չէ այլևս այդ մարդու համար։ Եվ դրա համար պետք է զգուշ լինենք, որպեսզի չարաշահում այդ առումով չլինի եւ հստակ լինեն հրապարակման չափանիշները։ Եվ նաեւ նշեմ, որ կալանքների կիրառության պրակտիկայում մենք ունենք դրական զարգացումներ, միջնորդությունների թիվը նվազել է, իհարկե, իրավապահ մարմինների գործընկերները կարող է այսպես նեղանան, բայց ես պետք է ասեմ, որ 2018 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունից առաջ մենք ունենք կալանքների մեծ թիվ, ապրիլ-մայիս իրադարձությունից հետո մենք ունենք կալանքների փոքր թիվ, բայց օրենսդրությունը նույնն է։ Հետևաբար մենք այստեղ չունենք ինստիտուցիոնալ հիմքեր, եւ մենք պետք է մեր օրենսդրությունը օր առաջ փոխենք, որպեսզի ունենանք ինստիտուցիոնալ հիմքեր, որտեղ շատ լավ է քաղաքական փոփոխությունների արդյունքում, նաեւ այսպես երկրում տեղի ունեցած քաղաքական չասենք, երկրում տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում
այդ իրավիճակը փոփոխվեց, ինչը լավ է, եւ հիմա պետք է դա պարզապես համարակպնդել դրական ինստիտուցիոնալ հիմքերով։ Իհարկե, այստեղ հանրադարձ կա կալանավորված անձի ընտանիքի հետ կապին, եւ հիմա խոշտանգումների կանխարգելման հետ կապված արագընթամեն ասեմ, արդեն մյուս զեկույցին եւ 3 րոպե, 2 րոպե, Տիկին Զորաբյան, ներողություն եմ խնդրում, չարաշան, բայց այդպես հաճախ չեմ գալիս, էլի։ Հա։ Խոշտանգումների կանխարգելման ոլորտը։ Այստեղ մենք առաջ ենք քաշել մի շարք հիմնարար չափանիշներ։ Առաջինը, մենք պետք է մեր քրեակատարողական համակարգը ավելի արագ տեմպերով անցկացնենք պատժողական բնույթից վերականգնողական բնույթի։ Այսօր մեր քրեակատարողական համակարգը մեծ հաշվով մնում է, շարունակում է մնալ պատժողական բնույթի։ Սրա մասին վկայում են ուսումնասիրությունները, մեր մշտադիտարկումները, բողոքների քննության արդյունքները եւ այլն։ Եվ իրականում պետք է ներդրվի քրեակատարողական համակարգում անձի նկատմամբ վստահության կանխավարկածի գաղափարը, եւ պետք է նրան մենք այն առաջի պահից, երբ դատապարտյալը մուտք գործեց քրեակատարողական հիմնարկ, մենք պետք է նրան սկսենք նախապատրաստել ազատ արձակման։ Պետք է մարդու համար հստակ լինի այն ճանապարհը, որով նա քայլելու է, որը տանելու է ազատ արձակման, այսինքն կանխատեսելի լինի։ Օրինակ պայմանական վաղաժամկետ ազատման հարցն էի քննարկում Տիկին Զորաբյան, ես ընդհանրապես կարճ ասեմ, որ մենք ինչ ենք անում։ Մարդուն սոցիալ հոգեբանական նորմալ աշխատանքներ հետը չենք տանում։ Պահում ենք շատ կներեք այդ խցում եւ հաճախ 24 ժամվա մեջ ընդհանրապես մի ժամ է դուրս գալիս զբոսանքի եւ վերջում ասում ենք դու պատրաստ ես ազատ արձակման, հետեւաբար պայմանական վաղաժամկետ ազատմանը ազատումը մերժվեց։ Ես կարծում եմ սա սխալ է եւ պետությունը իր ռեսուրսների բացակայության պատճառով ազատման մեղքը կամ բացասական հետևանքը չպետք է մարդու վրա դնի։ Մարդը մեղավոր չի, որ պետությունը նորմալ ռեսուրս չունի, որպեսզի կամ ճիշտ քաղաքականություն չի տանում կամ դանդաղեցնում է, որպեսի մարդուն նախապատրաստի ազատ արձակման։ Ես ընդհանրապես մի տվյալ նշեմ, որ վիճակագրական հենց պայմանական վաղաժամկետ ազատման։ Տեսեք, 2019 թվականի տվյալները վկայում են, որ պայմանական վաղաժամկետ ազատման հարցի վերաբերյալ դիմում է ներկայացել թվով 1138 դատապարտյալ եւ ազատվել է 212-ը, այսինքն ընդհանրապես 19%-ը, եւ մերժում ստացած անձին 81% են կազմում։ Դրանից բացի, տեսեք հիմա համակարգը ինչպես է։ Երբ մարդը համապատասխան պատճի ժամկետի կրած մասը անցնում է, դիմում է, ենթադրենք, ազատ արձակման համար։ Կա երկու մարմին, որը պարտավոր է զեկույց նախապատրաստել՝ քրեակատարողական ծառայության կենտրոնական մարմինը եւ պրոբացիոն ծառայությունը։ Միջազգ պրոբացիոն ծառայությունը մեր համակարգի ամենաչկայացած կառույցներից մեկն է։ Եվ հիմա տեսեք, ես հիմա վիճակագրություն ասեմ։ Եթե բացասական զեկույցներ են տալիս, բնականաբար չի էլ այդպես, այդ փուլում մնում է այդ դիմումը։ Հիմա տեսեք, քրեակատարողական ծառայության տրամադրած զեկույցները կազում են դրականը ընդհանրապես 10%, բացասականը 90%։ Պրոբացիոն ծառայության տրամադրած զեկույցները դրականը կազում են 23%, բացասականը կազում են 77%։ Պրոբացիոն ծառայությունը չպետք է այսպեսի ցուցանիշ ունենար։ Պրոբացիոն ծառայությունը ոչ թե պետք է, այսպես անգլերեն ասած, hand in hand, այլ իրար ոտքի ձեռքի տված գնան առաջ, այլ պետք է նա հակակշիռը հանդիսանա։ Բայց այսօր, օրինակ, եւ ավելին ասեմ, պրոբացիոն ծառայությունը շատ դեպքերում չի էլ տալիս զեկույց։ Ոչ թե շատ, այլ դեպքեր կան չի տալիս։ Ինչու՞։ Ոչ թե որ հատուկ են չեն տալիս, այլ ռեսուրս չկա, մարդկային կարողությունները չեն բավարարում եւ այլն։ Ես արտահերթ զեկույց ունեմ պրոբացիոն ծառայության վերաբերյալ։ Այնտեղ աշխատում են արժանապատիվ մարդիկ, բարեխիղճ մարդիկ, ինչպես բոլոր ոլորտներում, սոցիալական ապահովության, քրեակատարողականում եւ այլն, բայց մարդիկ կան, որ իրենց այդ իրավամտածողությունը կամ ընկալումը չունեն, որ պրոբացիոն ծառայությունը ինչա։ Օրինակ, մենք դեպքեր ունենք, մարդը դատախազության կամ ոստիկանության շենքում, հա, իրեն քաղաքացին ընկալում է որպես դատախազ կամ ոստիկան, դա շատ մեծ պատիվ է համարում պրոբացիոն ծառայողը, որովհետեւ քաղաքացին իրան ընկալում, ասում է, ես դատախազն եմ։ Այդ, այսինքն, իշխանական կարծեք թե այսպես բանա տալիս, բայց իրականում այդ ազդեցությունը, իրական պետք է այլ լինի։ Մենք դեպքեր ունենք, որ մեկ համակարգչի իմ արտահեր ձեկույցում է դա 2018 թվականի վերաբերյալ, եւ մեկ համակարգչով մի քանի այսպես աշխատող օգտում անգամ բաժիններ կա, որտեղ դա չկա։ Եւ հետեւաբար այս քանի դեռ այս համակարգերը մենք չենք կայացրել եւ ռեսուրսները չենք ուղղել դրան, օրինակ պրոբացիոն ծառայությունը շատ այդ առումով թույլ ռեսուրսներ ունի։ Ես այդ հույս ունեմ, որ արդարադատության նախարարությունը, որ մշակել է այդ նախագծերը, դրանք կօգնեն այդ ռազմավարությունները այս խնդիրները լուծել, որտեղ մենք հիմա պետք է իշնենք այս անգլերեն նորից ներողություն, այդ ground level, այսինքն բան, այդ պրակտիկայում եղած խնդիրները պետք է մենք լուծենք, որը որ այսպես պատկեր չունենան։ Վերապատրաստ
պաշտոններ հաճախ իրականացնենք, որերը չունենք։ Հիմա քրեակատարողական համակարգի հետ կապված անցնեմ մի քանի հիմնարար խնդրի։ Առաջին հիմնարար խնդիրը, որ կա, դա բժշկական ծառայությունների հետ կապված հարցն է։ Ճիշտ է, ֆորմալ առումով առանձնացվել է քրեակատարողական բժշկության կենտրոնը քրեակատարողական ծառայությունից, բայց պետք է ասեմ, որ այս ծառայությունը դեռևս փաստացի անկախություն չունի։ Շատ իրենք բժիշկները շատեր բժշկական ծառայության նկատմամբ կա ցածր վստահություն։ Բժիշկները հաճախ ընկալվում են որպես ուսադիրներով մարդ եւ հակառակը նա ընկալում է ազատազրկվածին որպես հենց այդպեսին, ազատազրկված, այլ ոչ թե պացիենտ։ Նույնիսկ ես ձեզ ասեմ մի ուրիշ խնդիր, մեզ եկույցում կա սրա մասին։ Երբ բժշկական ծառայությունը առանձնացնելու այսպես ընթացքը եղավ, նաև սոցիալական երաշխիքներն ու աշխատավարձերը նվազեցին բժիշկների, եւ շատ մենք ունենք դեպքերը, որ բժիշկները հակառակը փորձում են հետ գնալ քրեակատարողական ծառայությունը, որովհետեւ սոցիալական երաշխիքները նվազել են, եւ այդ դժգոհությունը նույնպես կար, եւ անորոշ վիճակը այդ խնդիրը առաջացնում։ Ավելին, այսօր պրակտիկայում քրեակատարողական առանձին ծառայության հիմնարկներում այդ այսպես ճնշման նաև ծառայողները պետերը փորձեն անում բժշկական անձնակազմի նկատմամբ եւ տեղեր ելկա որ նորմալ դա հարաբերություն են կալվում նախկինի նման։ Մենք խնդիրներ ունենք բժշկական գաղտնիքի ապահովման հետ կապված։ Խնդիրներ ունենք եւ հետազոտությունները մարդու արվում են անվտանգության ծառայության աշխատակցի ներկայությամբ։ Երբ օրինակ բժշկական գաղտնիքը չի պահպանվում այն առումով որ քրեակատարողական ծառայողը ամեն ինչ գիտի այդ հիվանդության մասին, ինչ դոզայով դեղա պետք, ինչ դեղատեսակներ ա պետք։ Մենք դեպքեր ունենք որ մտնում խուց մարդը ստոպրակով դեղեր ունի մոտը, բայց դա ոնց է հայտնվել, որովհետև հանձնուկով է եկել եւ այլն, այսինքն սրանք էլի համակարգային բնույթի խնդիրներ են։ Ես ուզում եմ հատուկ եւս մի բան նշել։ Իհարկե հոգեբուժանների հետ կապված էլ այդտեղ խնդիրներ ունենք, որ միջև ման ներդրված չի համայնքային համակարգային առումով ծառայությունների մոդելը, պայման պայմանների հետ կապված, այնտեղ իրազեկման լուրջ խնդիրներ ունենք։ Ես հույս ունեմ, որ հոգեբուժական օգնության մասին օրենքը, որ ընդունվի, այդ հարցերը կլուծվի, ես համանրադրական դատանի որոշում էլ կա իմ դիումի հետ կապված։ Ընդհանրապես նաև մեկ բան ասեմ։ Այս բոլոր հիմնարկներում աշխատողները, ես մարդու իրավունքների պաշտպանությանը ես մոտենում եմ հարգելի գործընկերներ, համակողմանի տեսանկյունից։ Այս բոլոր հաստատություններում աշխատողների աշխատանքը պետք է լինի պատշաճ, արժանապատիվ։ Պետք է ունենան նրանք վարչատրության սոցիալական երաշխիքների պատշաճ համակարգ, որ մենք կարողանանք նաև մեծ պահանջներ ներկայացնել, ակնկալել։ Եվ ես ողջունում եմ բոլոր այն դեպքերը, երբ պետությունը քայլեր է անում բարձրացնելու համար այս մարդկանց աշխատանքի պայմանները, օրինակ բժիշկներին, ենթադրենք արդարադատության նախարարության համակարգում քրեակատարողական ծառայության բժիշկները վարապատրաստումների առումով շատ վատ վիճակ է, դրա նաև այնտեղ գրավիչ չէ աշխատանքը, մենք չենք կարող համալրենք քրեակատարողական հիմնարկները առանձին մասնագիտություններով բժիշկներով, հոգեբույժների առումով լուրջ խնդիրներ կան, եւ մենք ասենք թե օրինակ Սյունիքի մարզը վերցնենք ամենավատ վիճակներից է, թե չեմ սխալվում, այնտեղ կա երկու հոգեբույժ եւ մեկը գրեթե թոշակի տարիքի է, եւ դա բավականին լուրջ խնդիր է համարվում։ Մենք դեպք ունենք, օրինակ Սևան քրեակատարողական հիմնարկում հոգեբույժ չկա եւ հոգեբույժի խորհրդատվությունը հեռախոսով է տրվում։ Սա շատ լուրջ խնդիր է եւ բժշկական առումով մենք պետք է սրա լուծումը ապահովենք։ Լրացում անեմ կանանց իրավունքների հարցով, անպայման պետք է անդրադառնամ, ես ինքս ինձ չեմ դերի, եթե չանդրադառնամ։ Կանանց իրավունքների հետ կապված ներողություն ուղղակի չստացվեց մեր աշխատանքի հիմնարար ուղղություններից։ Այստեղ իհարկե կան կարծրատիպեր։ Մենք ինքներս շատ արշավներ ենք արել, որ այդ կարծրատիպերը կոտրենք կանանց նկատմամբ բռնությանը, կնոջ դերի հետ կապված, երեխաների հետ կապված։ Գիտեք, մենք մի քանի սկզբունքներ պետք է անպայման արմատավորենք մեր հասարակություն։ Կինը, երեխան, եթե հիմա կոնկրետ իրավիճակում քննարկում ենք կինը, հավասար իրավատեր մարդ է։ Կինը ունի նույն իրավունքները, ինչ որ մնացած բոլորը, երեխան ունի նույն իրավունքները, ինչ որ բոլորը, այսինքն նրանք իրավունքների ինքնուրույն կրողներ են, եւ նրանք արժանապատվություն ունեցող մարդիկ են, եւ բնականաբար ըստ այդմ պետք է բոլորը վերաբերվեն կնոջը, ըստ այդմ բոլորը պետք է վերաբերվեն երեխային, եւ ես ասեմ ձեզ, որ մենք նաեւ ստանում ենք բողոքներ տղամարդկանց նկատմամբ ընտանիքում բռնության հետ կապված, եւ պետք է ասեմ, որ համամասնությունը իհարկե համեմատելի չի, բայց ամեն դեպքում ստանում ենք նաև այդպիսի բողոքներ, եւ պետք է ասեմ, որ իհարկե
պետք է մենք այս կանխարգելման միջոցառումները բոլոր դեպքերում, բոլոր հարցերին վերաբերել։ Հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ կապված է, նույնպես մենք պետք է սկզբունքային մի շարք լուծումներով գնանք, ինքնուրույն անկախ կյանք վարելու հմտություններ, փոքրուց պետք է մեծացնենք, սովորեցնենք։ Օրինակ մենք ինչ ենք արել, մենք մեր երեխաներին փոքրուց պահել ենք մանկատներում, չգիտեմ, ինչ-որ խնամքի հաստատություններում, մեկ ուսացրել ենք հասարակությունից, արժանացրել ենք այդ մարդկանց խարանի, հետագայում այդ մարդիկ մեծացել են, չեն կարողանում ինտեգրել հասարակություն, բայց ում պատճառով, հաստատ ոչ այդ մարդկանց պատճառով։ Դա համար հիմա նաև ես ողջունում եմ այս ապա ինստիտուցիոնալացման պրոցեսը, բայց որը նաև մենք էլ ենք մոնիտորինգ անում, որպեսզի մեր գործընկերների հետ միասին եւ օրինակ սոցապնախարարը նախաձեռնել էր մեր աշխատակազմում մի քննարկում շատ լավ անցավ եւ պատգամավորներ էլ էին ներկա, ինչը կարծում շատ դրական էր այս ոլորտի առումով։ Եվ մարդու իրավունքները զինված ուժերում։ Այստեղ նույնպես մեր կարևոր աշխատանքի ուղղություններից է առաջնահերթ եւ մեր աշխատակազմն այցելանում, ես ինքս եմ այցելանում եւ ընդհանրապես առհասարակ փակ հաստատություններ այցերը պարտադիր բնույթ են կրում մեզ մոտ եւ փակ իհարկե բանակը չի առնչում, նկատում եմ զորամասերը, բայց փակ հաստատությունների մասով, օրինակ, ձերբակալված անձանց պահման վայրերը, որտեղ զինծառայողներ են պահվում։ Այստեղ կարող եմ առանձնացնել 3 հիմնարար խնդիր, չեմ բացահայտի բովանդակությունը, ընդհանրապես առանձնացնեմ։ Առաջինը, եթե խմբերի բաժանենք, առաջին 3 տեղը կարծում կարող ենք նշել բժշկական բնույթի հարցերը, երկրորդը կարգապահական բնույթի հարցեր, եւ երրորդը սոցիալական բնույթի խնդիրներ։ Տիկին Զորաբեն, այսքանը, կներեք ժամանակը, շնորհակալություն։